Այսօր ինչպիսին է ազատ խոսքի վիճակը Հայաստանում, կա ազատ խոսք թե ոչ այսօր Հայաստանում, որքանով է այն վտանգված, պարոն Համբարյան, ձեզանից սկսենք։ Ամեն դեպքում ես գտնում եմ, որ այս պահին Հայաստանում ազատ խոսքը դեռ կա, չնայած բոլոր փորձերին սահմանափակել է այդ ազատ խոսքը, ես գտնում եմ, որ ազատ խոսքը դեռ կա, բայց փորձեր են կատարում այդ ազատ խոսքը սահմանափակել, թե օրենս դրական որոշումներով, գիտեք, ինչ որ թե պատգամավորներ կան, որոշակի այո, օրենքներ են փորձում ներկայացնել ազգային ժողով, վերջացրած այն, որ հիմա փորձ է կատարում նաև ազատ խոսքը սահմանափակել դատական ակտերով, այսինքն ինչ որ մեկը կարծիք է հայտնում, նույնիսկ ենթադրություն է անում կամ նույն հղում է տալիս լրատվամիջոցներին, այդ լրատվամիջոցներին դադի չեն տալիս, այլ դադի են տալիս այն մարդուն, ով ցիտում է այդ մենք երևի հիշենք հայտնի դեպքը, երբ որ Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկնոջ եղբայրը, հա, դատական հայցեր ներկայացրել, Հրաչ Հակոբյան կանվանեմ իրեն, ինքն իմ թեմ դատական հայցեր ներկայացրել միայն այն բանի համար, որ ես ցիտել եմ եւ նշել եմ, որ ըստ ԶԼՄ-ների տվյալների, և քանի որ այդ օրը հրապարակած հոդվածը տարածվել էր 2 տասնյակից ավել լրատվամիջոցների կողմից, ես նշել եմ, որ այսինքն մի անմեղ հղումը, մի անմեղ մեջբերումը փաստորեն դատական գործընթաց սկսելու համար կոնկրետ պատճառը հանդիսացել, այո, ամեն դեպքում ես իրեն ոչ վիրավորանք եմ տվել, ոչ պիտակավորել եմ, ոչ էլ իմ անունից ինչ որ մեղադրանքներ եմ առաջացել, ավելին չի պարունակել, հա, իհարկե, ավելին ասեմ, ավելին ասեմ, ես նույնիսկ իր հերքումն եմ զետեղել իմ գրառման մեջ, որ այո, Հրաչյա Հակոբյանը հերքել է այդ տեղեկությունը, ներլուծել եմ, թե իրականում ով եւ ինչպես կարող է այդ քանակությամբ ենթադրյալ մաքսանենք ծխախոտը դուրս բերել Հայաստանից, ես այդպես եմ ասել, ամեն դեպքում էլի եմ կրկնում, այս պայտրությամբ Հայաստանում ազատ խոսքը կա, բայց որոշ ռեպրեսիոն միտումներ ամեն դեպքում հայտնվում են, պարոն Յունիսյան։ Ես առումով ուզում եմ ասել, որ ամեն դեպքում դատարան հայցադիմում ներկայացնելու իրավունքը պատկանում է բոլորին եւ որևիցե կերպ փոխկապակցված չէ այդ հայցադիմումի հիմնավորվածությանը, հա՞։ Այսինքն, եթե ինչ-որ մեկին դատի են տվել, կամ եթե Հրաչյան Հակոբյան դատի է տվել, դա դեռևս չի նշանակում, որ այդ հայցադիումը հիմնավոր է, դա դեռևս չի նշանակում, որ այդ հայցադիումը կբավարարվի, եւ դա դեռևս չի նշանակում, որ ձեզանից որևիցե մի բան, չգիտեմ, որևիցե մի լումակ բռնագանձի դատարանը, բայց արդյոք դա արդեն իսկ ճնշում չէ ազատ խոսքը ներկայացնելու։ Դա կարող եմ, ես կարող եմ, չգիտեմ, օրինակի համար եմ ասում, 1000 հոգու դատի տալ, 1000-ը չգիտեմ, Հայաստանի բոլոր լրատվամիջոցների բան չի, չէ՞, դա 5000-ին են փորձում դատել, դա արդյոք դա հետապնդում է ինքնին դատի տալը, դատի տալը ազատ խոսքի նկատմամբ սահմանափակում չի։